Թող գա, թող գա։ Բարի, բարի։ Ես Դավիթն եմ, Երևանում ծնվել եմ, Երևանում Ուրախ եմ, եղբայր։ Այստեղ էլ ապրում եմ մինչև այսօր։ Ուրախ եմ։ Ձեզ մի հարց կարելի է։ 2018 թվականին ես էլ մասնակցել եմ հեղափոխությանը, պարոն վարչապետ, առաջին օրից մինչև վերջին օրը։ Ու հիմա հայտնվել եմ այնց վիճակում, որ դատական պրոցեսների մեջ եմ, հեսա մանրամասն եմ։ Կարճ ասեք, որովհետև Հա, չէ, այնց հարցը շատ լուրջ հարց է, ես պատերազմի մասնակից էլ եմ։ Լուրջ հարցի մեջ եմ այսօր, կարճ չեմ կարող ասեմ, էլի կներեք։ 2010-ից 12 թվականի ժամկետային զինծառայության մեջ եմ եղել, այն որ բանակի գերազանցիկ ու շատ լավ ծառայությունս վերջացրել եմ։ 2020 թվականին մոբիլիզացված ուժերով գնացել եմ 44-օրյա պատերազմին որպես ականանետի հրամանատար։ Մինչև վերջին օրը մասնակցել եմ մարտական գործողություններին։ Անցած տարի ապրիլ ամսին գնացել եմ վարժական հավաքների, էլի որպես ականանետի հրամանատար։ Լավագույն արդյունք եմ ցույց տվել ու գլխավոր շտաբի պետից դիպլոմ ունեմ, պատվոգիր ունեմ։ Հիմա հայտնվել եմ այնպես դրության մեջ, նախանցած տարի ինձ հոկտեմբերի 1-ին կանչում են վարժական հավաքների, պոլիկլինիկայում այդ ամբողջ թղթերը հանում եմ, ինչը որ անհրաժեշտ է։ Կանչում են պիտանի։ Էլի են կանչում վարժական։ Կներեք, հեսա որ ասում եմ, այդ երկրորդ անգամ են կանչում։ Դրանի այդ իմ գնալուց առաջ կանչել էին, հենց այդ է, էլի թեման, այդ է հարցը։ Գնում եմ պոլիկլինիկա, այդ ամբողջ այդ թղթաբանությունը պիտանի եմ համարվում, այնպես է ստացվում, որ չեմ կարողանում գնալ։ Բայց չեմ խուսափում, ես գնում եմ, ասում եմ, որ մյուսին կգնամ։ Արդեն դատական պրոցես է բացված լինում, ու հիմա հասել է նրան, որ ամսի 15-ին իմ դատն է, 15 օր կներեք, մի հատ ավարտեմ։ Չէ, չէ, բայց հասկանամ ես։ Այսինքն դրանից հետո դուք այնուամենայնիվ գնացել եք։ Այնուամենայնիվ գնացել եմ, ուղղակի ես ոնց հասկանում եմ, ձեր ընդունած օրենքի այնց է, որ իրանք չունեն, ասենք, տարբերակող մեխանիզմ, ասենք ես խուսափում եմ, ոչ, թե գնում եմ։ Եթե դուք գնաք, ոչ, կներեք։ Ինձ ասում են բժշկի թուղթ բեր, եթե սա առողջ եմ, բժշկի թուղթ որտեղից ստանամ։ Եղբայր, մի րոպե, դուք գնացել եք վարժական։ Գնացել եմ անցած տարի, նախանցած տարի մի հատ կանչել են, չեմ կարողացել գնալ։ Հիմա դուք, այսինքն գնալուց առաջ չգնալու համար եք։ Ապրեք։ Դե մենք օրենքը ընդունել ենք, որ եթե այդ պարագայում մարդը ի վերջո գնացել է, այդ գործը կարճվի։ Ինչի՞ է ձեր գործը դատարան։ Իմ գործը կարճված չի, ամսի 15-ին ես այդ գումարը չեմ չվճարելու համար ինձ կալանք են տանելու։ Նվազագույն աշխատավարձի հնգապատիկի չափով։ Եղբայր, մի րոպե, շատ խառը պատմություն։ Խառը պատմություն չի, ես խառը, ասեք, պարզաբանել։ Ավելի լավ է մենք մի հատ կոորդինատ վերցնենք, ձեր քրեական գործին մի հատ ծանոթանանք, տեսնենք։ Քրեական գործը ամսի 15-ին է, հա, եղբայր, հասցնեք, ես գնամ կալանքի։ Չէ, կամ դրա արդարը ձեր ընդունած օրենքն է, դրա արդարը մի հատ ինձ կբացատրեք, սենց բոլորն էլ լսեն, որ ես մենք հատուկ ասեմ, իմ ամեն ինչը տենց պետության բանակի հետ կապված նվիրել եմ, այսօր բանից պարզվում է Նիկողոսյան։ Պարոն Նիկողոսյան, եթե դուք արդյունքում գնացել եք վարժական հավաքի, ձեզ վարժական հավաքի չգնալու համար չեն դատի։ Եթե ամսի 15-ին շատ լավ, հիմա եկեք, եկեք իմ օգնականն է, կոորդինատ տվեք, նվիրեմ ձեզ։ Նվիրեք, 07։ Նա ավարտեի, բայց հասկացա ժամանակ չունեք։ Ուրիշների հետ էլ պետք է ասենք։ Հա, շատ կարևոր հարց է, էլի, ձեր ընդունած օրենքն է։ Ոչ նախկին կա, ոչ ներկա կա, ձեր ընդունած։ Պարոն Նիկողոսյան, մենք հատուկ օրենք ընդունել ենք այնպես։ Օրենքը ընդունել եք, ուղղակի չեն կարողանում իրանք ասենք, նայ, քննիչն էլ ներողություն։ Եղբայր, մի րոպե, էլ ասում եմ, մենք օրենք ընդունել ենք այնպես, որ դուք արդյունքում եթե գնացել եք վարժական հավաքի, ձեզ վարժական հավաքի չգնալու համար չդատել։ Հիմա, եթե մի րոպե, մի րոպե կներեք, սպասեք։ Եթե ուրիշ հանգամանքներ կա, որոնք պատճառ են դառել քրեական գործի, ես դա չգիտեմ։ Քրեական գործ, ես ձեզ ասում եմ, ասում վարժական հավաքներ չներկայանալու համար քրեական գործ, Պարոն Նիկողոսյան, պարոն Նիկողոսյան, ես ձեզ, պարոն Նիկողոսյան, պարոն Նիկողոսյան, ես ձեզ հասկացա, ասում եմ, ես չեմ կարող ձեզ այդ բանավոր քրեական գործի հատորները, որ դրած է դատախազացություն, ասում եմ ամեն ինչի մասին։ Հարգելիս, դուք դատավարության մի կողմն եք, ես պետք է դատավարության մյուս կողմին էլ լսեմ, տենամ իրանք ինչ են ասում, որ ձեր ընդունած Եղբայր, պարոն Նիկողոսյան, պարոն, չէ, մի րոպե։ Ասում եմ, դուք մի կողմն եք, մի կողմն եք, մի կողմն եք, հասկացա՞ք։ Կա դա ուրիշ կողմ, որ ձեզ մեղադրանք է։ Հիմա ես ձեզ ասածը հասկացա։ Մի հատ էլ իրանց էլ կլսեմ, եթե ձեր ասածը եւ իր ասածը համապատասխանի, Ուրեմն իմ դիրքորոշումն է նա, որ ձեզ չպետք է դատեմ, բայց կարող է իրանք ուրիշ փաստեր բերեն, Իրանց ասացը հիմա ես ձեզ կներեք ներկայացնեմ ոնց կա։ Եղբայր, չէ, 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 մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Չէ, չէ, մի րոպե։ Դուք որ ժամուկես ասուլիս եք տալիս, ես ձեզ լսում եմ։ Կարա կանջատեք դուք իմ ասուլիսը, բայց ես ասում եմ, մարդիկ սպասում են, կոորդինատոր։ Եղբայր, մի րոպե, մի րոպե, մի րոպե, հանգիստ։ Կներեք, ես ձեր հեռախոսը։ Ուրեմն կոորդինատը տվեք, քրեական, ես քրեական գործ չեմ պատրաստվում քննել, եղբայր։ Ես չեմ ասում քննել։ Ես ասում եմ ձեր ընդունած օրենքը նենց է, որ չեն կարողանում տարբերակել խուսափողը։ Եղբայր, հիմա ձեր պահվածքով դուք ձեր ամբողջ պատմությունը դարձնում եք անվստահելի։ Ասում եմ, ես ձեր գործերով, դատական գործերով կզբաղվեմ։ Ես չեմ կարա, փողոցում գալիս են մարդիկ մոտենում, ասում են ինձ դատել են ոչ մի բանի համար, տվել են 15 տարի։ Գնում ենք, տեսնում ենք դիակ կա, սպանություն կա, թմրանյութ կա, կաշառք կա։ Դե ես տարբերում եմ ես հանցագործությունը։ Եղբայր, ասում եմ, պիտի իմանամ, պիտի իմանամ քննչական մարմինը ձեզ ինչի համար է մեղադրանք ներկայացրել։ Մեղադրանքը ներկայացրել, որ չեմ ներկայացրել։ Այդ կարճ ասում եմ։ Շատ լավ։ Ուրեմն դատական գործ է, ես չեմ զբաղվում դատական գործերով։ Գնացեք։ Ձեր ընդունած օրենքով զբաղվեք։